2012 թվականի հոկտեմբերի 21-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ կատարվեց մոմավառության մատուրի եւ կաթողիկոսական դամբարանի հողորտնեկի արարողությունը։ Օրերս Արարատյան Հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Տեր Նավասարդ Արքեպիսկոպոս Կճոյանի նախագահությամբ օրհնվեցին մոմավառության մատուրի եւ կաթողիկոսական դամբարանի հիմերը։ Արարողությունը տեղի ունեցավ հանդիսապետությամբ ամենայն հայոց Գարեգին II եւ Մեծի Տան Ընկիլիկիո Արամ առաջին կաթողիկոսների։ Ներկա էին հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոսած Ժողովի առիթով ժամանած եպիսկոպոսած Դասը, մշակույթի քաղաքաշինության ոլորտի գործիչներ։ Կառույցի բարերարությունն ամերիկաբնակ Տեր եւ Տիկին Գառնիկ եւ Անի Յակուբյաններն են ստանձնել։ Աշխատանքների ընթացքին հետևում է Գառնիկ Յակուբյանի եղբորորդին Վազգեն Յակուբյանը։ Այսօր շատ եզակի օր մն է, որ ասամենը զուգաթիվեց այս հիմնակարը տնելուն եւ կարծեմ այս ծրագիրը բավականին կարևոր առավելություններ մի դիպերե Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տարածքեն ներս իբր մոմավարության սրա եւ գաթողիկոսներու թամփարան առաջին հերթին ուրեմն Մայր դաջարը բրգել մոմերու այն զուխերեն եւ իր ներսի բոլոր հարստությունները ավելի լավ ծևով պահպանելու եւ ինքնուրույն այս շենքը միտելա բավականին քերեցիկ թե իր դիզայնով եւ թե իր փոխանցագությամբ։ Մոմավառության մատուրի եւ կաթողիկոսական դամբարանի ճարտարապետներ Նասլան Մխիթարյանը, Հայկ Մկրչյանն ու Արտավազ Նազարեթյանն են։ Շինարարությունն իրականացնում է Հորիզոն 95 կազմակերպությունը։ Մեր եկեղեցու պատմության մեջ առաջին անգամ է, որ ունենալու ենք հայոց կաթողիկոսներին նվիրված դամբարան եւ մոմավառության մատուր։ Ճարտարապետական մրցույթի ժամանակ հիմնականում վերգետնյա կառույցների նախագծեր են ներկայացվել։ Տևական քննարկումներից հետո որոշվել է տաճարի ճարտարապետական միջավայրը չխաթարելու համար խուսափել Մայրավանքի հարևանությամբ վերգետնյա շինություն կառուցելուց։ Միտքը ղացավ անպայման անել ստորգետնյա կառույց եւ ունենա շեշտված մուտք։ Ներսում ունենանք եկեղեցու ինտերիեր եւ հոգեվոր այդ միջավայրը կարողանանք այնտեսակ կազմակերպել, որ մարդիկ իրենք կարողանան զգալ իրենց եկեղեցում, տաճարում կամ մատուռում եւ իրենց մոմավառությունն այստեղ անցկացնեն, իսկ ճանապարհին հանդիպում են վեհապարների, ուրեմն տապանաքարերին եւ դուրս գալուց նույնպես ոնց որ իրենց հրաժեշտ են տալիս։ Նորակառույց այս մատուռ դամբարանում հետայսու կամփոփվեն մեր եկեղեցու գահակալները, կտեղադրվի նաև նախկին 131 կաթողիկոսների հիշատակը հավերժացնող հուշակար։ Հայոց հայրապետն իր գնահատանքի խոսքն ուղեց բոլոր հյուրերին։ Աստուծո օրհնությամբ եւ աղոթակցությամբ մեր սիրեցյալ եղբոր Արամ առաջին Մեծի Տան Ընկիլիկիո կաթողիկոսի մեր եպիսկոպոսած դասի Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբանության մեր բարերար զավակների եւ մեր հավատացելոց կատարեցինք հիմնորդնեքը մատրանց եւ կաթողիկոսական դամբարանի։ Ուր հավատավոր մեր զավակունք պիտի գան իրենց մոմերը վարելու եւ իրենց աղոթքը ազգիս հայրենիքիս համար առաստված բարձրացնելու։ Իրենց աղոթքի մի պտղունց առաստված պիտի բարձրանա նաեւ այս հարկի ներքո հանգչող եւ նաեւ անշիրիմ այսօր մեր բազում մեր 131 հայրապետների համար, որոնց իմաստուն առաջնորդությամբ մեր ժողովուրդ դիմագրավել է բոլոր դժվարությունները պատմության եւ այսօր տիրոջ ողորմությամբ ապրում է իր ազատ, անկախ հայրենիքի ներքո կրկին
մակարելով իրազգային ինքնության, իրազգային գոյության պահպանության համար։ Մենք մեր գնահատանքն ենք բերում Տեր և Տիկին Յակուբյաններին, ու Մարատաձեռն նվիրատվությամբ հնարավոր եղավ իրականացնել կաթողիկոսական դամբարանի և մոմավառության մատրանց այս շինարարությունը։ Իսկ մեր առաջնորդական փոխանորդության տարիներին նրանք օգնական եղան և օժանդակեցին, որպեսզի մենք կյանքի կոչենք մեր մեկ այլ երազ, Սևանի Վազգենյան դպրանոցի կառույցը, որի հարկի ներքո այսօր ուսանում են ապագա եկեղեցականները մեր Սուրբ Եկեղեցու։ Մենք փառք ենք տալիս, որ այսպիսի ազդմահոգի հայորդիներ ունենք, որ Աստված մեզ պարգևել է եկեղեցասեր ու ազգասեր այսպիսի զավակներ։ Բարերարների շնորհակալության խոսք ասաց նաև Արամ առաջին մեծի տան ընկիլիկյո կաթողիկոսը, ողջունելով բոլոր այն ծրագրերը, որ վերջին տարիներին կյանքի են կոչվել Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Դիգին Անիին հայրը, հանկուցյալ Քևորք Չաթալվաշյան, Փարելա եղած է Անտիլիասի Մայրավանքի Վեհարանին 1968 թվականին։ Եվ վերջերս Դիգին Յակուբյաններ Փարելարը եղան Բիկվայայի Վեհարանի վերանորոգության։ Հետևաբար, ահա Վասիկ Փարին ամբողջական իմաստով ազգային Փարելարներ, և ես կուզեմ ազգային Փարը հատուկ կերպով շեշտել, առանց խտրության իրենք եղած են Փարելար և կշարունակեն Փարելար մնալ։ Փարելարությամբ մեր ազգը, մեր հայրենիքը, մեր եկեղեցին կհզորանա, ինչպես Փանաստեղծը գսե, մահը մերն է, մենք մահինը, մարդուն կործն է միշտ անմահ։ Արարողության ավարտին շարականի երգեցողության ներքո ամենայն հայոց հայրապետ Վազգեն Յակուբյանը հիշատակարանն ամփոփեցին մոմավառության մատուռի և կաթողիկոսական դամբարանի հիմքերում։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական Կյանք։